Պատվիրատու ին հանդիպեցի, ուղությունը ստեպի օթանավակայա։ Բարի երջ։ Նորակալություն։ Գնում ես։ Հա։ Ընդմիր, չէ։ Հա։ Հա, դե ճիշտ է լանում ես է, հա, դես, տաքսի եմ կշում, իրկուս գիտես ինչ բիզնես։ Դե, գնակ բարով, հիսով է մի օր անպայման կհանդիպի։ Մարս ոչ են գնում, Ամերիկա էլի։ Լավագույն տղերքը մնում են։ Մնում են։ Սկսեց։ Օտարապերում բախ չեն բնդում։ Չլսես նրան, նա քեզ հետ կհամուզի։ Սիրելի կանայք համը հանում են։ Գնացեք, գնացեք, վերջում ես եմ լույս անջատել։ Որորի վատանում է, սրա վերջի ինչ ալներ, տեսնում է սամաններում ինչ հակատարում, որ չկա, որ չկրակ են, այախպեր։ Հա, ինչ ես գիտետ կախել։ Քերի ախրը անիմաստ երկու տարի կորցնում։ Անիմաստ? Գիտես քանի ազգություն կա աշխարհում, 5000, իսկ գիտես քանիսը երկիր ունի, 250-ը։ 5000-ից 250-ը երկիր ունի, որից մեկը մերն է, նույնիսկ երկուսը, իսկ դու ասում ես անիմաստ։ Գուցե սա քո կյանքի ամենաիմաստալից երկու տարիներն է, քիթդ բարձր։ Ախր հույս էլ չկա, որ լավ կլինի, գոյնա մի քիչ հույս էլ ներա։ Հիվանդը հազիվ հաշտվել է իր վիճակին, իսկ որ հույս մի արթնացրեք։ Բժիշկների ասածը մոռացիր, դու քայլելու ես, դու վազելու ես։ Լսիր, դրվասկներ, էպիկ կրիզ, այդ ամենայական չէ, բոլոր խնդիրների լուծումը քո մեջ է։ Եթե այստեղ քայլեցիր, ոտքերդ ուզեն չուզեն կքայլեն։ Եթե այստեղ քայլեցիր, ոտքերդ ուզեն չուզեն կքայլեն։ Տեսար, տեսակ, ամեն ինչ մեզանից է կախված, ամեն ինչ, վարպետ, հետ ենք գնում։ Լուրջ, այդ ինչի։ Որովհետև ամեն բան լավ է լինելու։ Լավ։ Մենք նույնպես հավատում ենք, ամեն բան լավ է լինելու։